Արդյոք դուք պետական թե հանրային ծառայող եք։ Պետական։ Ես իմ սեփական բիզնեսմեն եմ։ Եղել եմ պետական աշխատող, հիմա թոշակի։ Ծառայող եք։ Ես ոչ մեկ։ Ես ընդհանրապես ծառայող չեմ։ Պետական ծառայող եմ եղել, բայց հիմա թոշակառու եմ։ Ոչ, ես տանջված թոշակառու եմ։ Տեղյակ եք արդյոք, որ շուրջ 120,000 պետական ծառայող հնարավորություն ունի օգտվելու սոցիալական անվճար ծառայություններից. Առողջության ապահովագրություն, հիփոթեքային վարկի ամսական վճարի մարում, կրթության գիտության նախարարության կողմից հաստատված ուսումնական ծրագրերով ուսման վճար, հանգստի կազմակերպում Հայաստանի Հանրապետությունում և Լեռնային Ղարաբաղում։ Դա ինչի վերաբերում, մենք համայնքային կազմակերպություն ենք։ Դիտեմ տեղյակին։ Ոչ, տեղյակ չեմ։ Ոչ։ Չէ, տեղյակ չեմ, բայց ենթադրում եմ, որ այդպիսի հնարավորություն պետք է լինի։ Ինչ կարծիք ունեք կառավարության կողմից սոցիալական այս ծառայությունների փաթեթից հանգստի բաղադրիչը ժամանակավորապես դադարեցնելու վերաբերյալ։ Ես ընդհանրապես կուզեմ, որ դաստիարակներին տան սոս փաթեթ չեն տալիս։ Ինչ ասեմ, չեմ կարող պատասխանել, լավ չի, որ անում են էլի նման բան։ Ոչ մի լավ կարծիք։ Ավելի վիճակը վատ կլինի երկրի։ Բացասական։ Պետք է պարզել ինչա հանված այդ ծախսերը, մի հատ պետք է պարզել, շատ վատ եմ։ Որպես հանգստի բաղադրիչը դադարեցնելու պատճառաբանություն բերվում էր այս ոլորտում կատարված չարաշահումները։ Ինչ է կարծում, այդ չարաշահումները ինչպես պետք է վերացվեն և արդյոք դրանք վերացնելու դեպքում հանգստի բաղադրիչը կվերականգնվի։ Չարաշահումները այդքան հեշտ չի, որ կարողանան ինչ-որ չարաշահեն ու իրանք չիմանան, որ կարող են նման բան անել։ Ինձ թվում է, իրանք լավ էլ տեղյակ են։ Ես չեմ կարողացել ինչ չարաշահումներ են, որտեղից են, ինչ են, բայց չարաշահմանող ինքը պետք է վերացնի, որը անհնարին է։ Արդեն թե ժողովուրդը մտածեն, չգիտեմ։ Հա, չգիտեմ ճիշտ ասած։ Հսկողությունը ստերևույթին։ Իսկ արդյոք աշխատակիցը։ Այն պայմանով, որ հսկողը ինքն էլ կաշառակեր չունի։ Պետական բյուջեն դադարկել են, հիմա դադարկա մնացել։ Արդյոք աշխատակիցը այսուհետ կարող է հանգիստը կազմակերպել իր սեփական միջոցներով։ Ոչ։ Ոնց կարող ա, դուք լավ գիտեք ինձ, այնց ու հնարավոր չի, նայած ինչ հանգիստ ես ուզում, բոլոր հանգիստներն էլ հիմա լավ մաչելի գներ չունեն։ Որոշ մարդիկ կարող են, որոշ, ոչ բոլորը։ Ոչ, որտև աշխատավարձը և կենս սա թոշակը, որը ես ունեցել եմ բավականին ստաժ, շատ ոնց որ ասած խղճուկ բաժին են տալիս, որը չի բավականացնի և դեղորայքին, և սնունդին, և պետական վճարումներին, կոմունալ վարձերին, եթե մենակ ապրեի չեր հերիքի։ Ոչ, միջին խաղը նույնիսկ չի կարող։ Ինչի՞ չի։ Չասած չքավոր։ Դիլիջանում օրը 5000 դրամ, դե մոտարապես $10 նախաճաշը ընդգրկված, այո, կարելի հանգիստ գնալ, հանգստանալ, դա այնքան էլ ծանր չի նստում, աշխատող մարդու համար, իսկ մեր պես թոշակառուն հնարավոր է, ինչ կա, որ մի շաբաթով կարելի հանգիստ գնալ, հանգստանալ։ Ոչ։